Ջերմորեն ողջունում եմ ձեզ այս հույժ կարևոր քայլերի համար, որ կատարվել է Ադրբեջանի հետ խաղաղության ուղղությամբ, մասնավորապես օգոստոսի 8-ի համաձայնության մասին, որ տեղի ունեցավ Վաշինգտոնում։ Մենք պարբերաբար նկատել ենք Հայաստանի աջակցությունը խաղաղության օրակարգին, անկախ բոլոր մարտահրավերներ և խոչընդոտներ հանդիսացող հանգամանքներից։ Ինչպես նաև այդ համատեղ դիմումն եմ ես ողջունում փակելու ՕՍՀ Մինսկի խմբը փակելու։ Մենք հուսանք, որ այս բոլոր գործընթացը կփակվի դեկտեմբերից ոչ ավելի ուշ։ ԵԱՀԿ-ն պատրաստ է շարունակելու ընդլայնելու համագործակցությունը այնպիսի ոլորտներում, որտեղ Հայաստանը կարողանում է արժեք ավելացնել, ինչպես նաև ԵԱՀԿ-ն կարողանում է արժեք ավելացնել։ Հույժ կարևոր է խաղաղության այս գործընթացը ամրապնդել, այն շարունակական բնույթ տալու այդ խոստումնալից քայլերին, որն արդեն իսկ կայացված է։ Ստորագրելով համաձայնագիրը և կարգավորելով հարաբերությունները, որպեսզի խաղաղությունը լինի կայուն այս տարածաշրջանում։ Այս է այն ուղերձը, որ մենք բոլոր կողմերին ենք ներկայացնում, պատրաստ ենք սատարելու, աջակցելու ձեզ ձեր ջանքերում։